Մեր հիմքը պիտի լինի քաղաքի շահը։ Քաղաքի շահը։ Հանգիստ համերաշխություն։ Խառնակչություն չանել, ոտք չպահել, խոսքին տեր լինել, ասած խոսքը պահել, ամենակարևորը դա է։ Հետևից, մարդու հետևից դավեր չդավել, որը մեր իմ ապրած կյանքը այդպիսին է։ Օրինակ այս փուլից հետո ձեր ծրագրերին չքվեարկելը ոտք պահել կհամարվի՞ ձեր կողմից։ Այս փուլից հետո ինչ անեն։ Ձեր ծրագրերին, օրինակ, մյուս ուժերը կողմ չեն։ Ուրեմն մենք կդնենք, կքննարկենք միասին, եթե ավելի լավ ծրագիր ունեցան, ուրեմն անպայման ի նկատի կունենանք իրանց ծրագրերը։ Այնպես չէ, որ ասենք մենք վունդերգինդ ենք, մերն է ճիշտ ու վերջ։ Ոչ, քննարկում ենք բոլորի հետ։ Ընդհանուր ոչ միայն թեկնածուների, ես ասեցի։ Պարոն Ղուկասյան, ասում են դուք հավատացյալ մարդ կոնկուրսով ոնց եք առաջադրվել։ Ուրեմն հավատացյալ մարդը կոնկուրսով ոնց եմ առաջադրվել, ասում եմ։ Հիմա կոնկուրսը այն առաջվա Լենինի ծրագրով չի առաջնորդում, որ քանդել եկեղեցիները, հավատքը սուտ է, այս կողմենքով։ Իրանք այդպես չեն մտածում։ Եթե այդպես մտածեին, միանշանակ իրենց հետ քայլ չէի անի ես։ Իրանք գնում են եկեղեցի, մկրտվում են, ժամերգություն, աղոթք, հավատացյալ մարդու պես ապրում են։ Եվ դա շատ կոնկուրսն էլ է փոխվել։ Ղուկասյան, ի դեպ, այո։ Ընտրություններից հետո Միքայել Սրբազանը հանդես էր եկել ձեզ և Մարտուն Գրիգորյանին հաշտեցնելու օրակարգով։ Մարտուն Գրիգորյանը հանդիպեց Միքայել Սրբազանի հետ, բայց դուք այդպես էլ չգնացիք։ Ի՞նչն էր պատճառը։ Ինչ է եղել, ում հաշտեցնեն, ով պիտի հաշտեցնի։ Ձեզ և Մարտուն Գրիգորյանին։ Ով էր ուզում ինձ հաշտեցնել։ Միքայել Սրբազանը։ Ուրեմն, հա։ Լավ, հիմա, ուրեմն, այս հարցին պատասխանեմ, հետո կշարունակենք։ Ճիշտ ասած, հաշտեցնելու ոչ մի բան չկա։ Ես ոչ մեկի հետ խռով չեմ, ոչ մեկի հետ բան չեմ, ոչ մեկի հետ պրոբլեմ չունեմ։ Իմ պրոբլեմը այլ տեղ է։ Հասկացա՞ք, ադրբեջանցիներն։ Փաշինյանի հետ էլ չունեք։ Լավ, խոսեմ, կասեմ։